Հասարակ հայ մարդ, որը ծնվել է Արցախում, մեծացել եւ նայելով սովորելով պապիկից, այդ միասին էլ օգնելով գինի պատրաստելը եղել է մի բան, որտեղ ոնց որ թե ամեն հայկական ընտանիք զբաղվում պետք է զբաղվեր եւ սիրեր։ Երբ որ 4-րդ աղջիկս ծնվել էր, գտնվում էինք հարազատների մոտ, որոնք բոլորը փորձում էին ուրախանային, ուրախացնեին կամ մի քիչ սիրտային։ Մեկ մարդ է մտնում սենյակ եւ ասում է, որ իր խաղողի այգուց ամբողջ խաղողը տարել են եւ մնացել է ընդամենը մի փոքրիկ քանակ, 180 կիլո, որը չի մանում ինչ անի։ Հեսա երևի, չգիտեմ, վերևից էր, ոնց էր, ես էլ չեմ կարա հիմա գնահատեմ։ Ասացի, ես կառնեմ այդ խաղողը եւ գինի կպատրաստեմ։ Միգուցե Աստծուց, երկնքից, չգիտեմ, բնությունից, այդպես էմոցիոնալ մի հատ պորտվում է։ 2004-ից սկսած, այդպես ասած, խոբեր դարը իմ համար ամեն տարի գինին պատրաստելը։ Այդ ժամանակ այն ինչ-որ պատրաստում էին, քանի որ 4-րդ աղջիկս հետ էր կապված, անունը դրել էին Ադրինե։ Եվ այդպես մինչև այսօր էլ շարունակում եմ այդ մի փոքրիկ քանակը պատրաստելու, շշալցնելու և նոր տարվան նվերներ բաժանելու ընկերներիս։ Իսկ երբ որ որոշեցի, որ այլևս պետք է ավելի մասնագիտական պրոֆեսիոնալ ձևով կամ բիզնես հիմնել, հա, գիներգործան իմաստով, անունի փնտրտուկը սկսվեց նրանից, երբ որ պարզվեց, որ Ադրինե անունը գրանցված է եւ չեն կարող օգտագործել։ Երեխաներից մեկը առաջարկեց, որ պետք է անունը դնենք Մունք, որը մեր մասին է, ինչը նշանակում է Ղարաբաղի բարբարից թարգմանած մենք։ Մենք տանը, այդպես ասենք, ընդհանրապես մեր ամբողջ սոցիալական կապի միջոցների համատեղ, ասենք, երևույթները, չաթերը, որ ասում են, բոլորի անվանումը Մունք ա եղել միշտ։ Մունքի պատրաստումը իսկապես ընտանեկան է, դա մեր ընտանեկան բիզնեսն է և դա մեր ընտանեկան ստեղծագործությունն է։ Բոլորն էլ ամեն եղած րոպեին, որտեղ հնարավոր է, գալիս են, կողքից կանգնում են, միասին աշխատում ենք, աղոթում ենք, երգում ենք, խոսում ենք մեր գինու հետ։ Առաջի դիգուստատորները հենց այն բոլոր ընտանիքի անդամներն են լինում, որոնք դեմքի արտահայտությունից ես կարող եմ ասել, ինչ-որ մի բան այն չի կամ հակառակը, այս մի անգամ մի բան ավելի լավ ստացվեց։ Նարնանին դա մեր յուրահատուկ խաղողն է, որից ես պատրաստում եմ իմ գինին, ցավոք սա Հայաստանում մեկ փոքրիկ դաշտ ունած են, շատերի համար նուրն են պատկերացնում, բայց ինքը ինձ խաղողն է այդպիսին, որ Նռնենի է կոչվում, որի գույնային և համայն երևույթները շատ են նմանացնում նուրին։ Միգուցե դրա մեջ էլ կա այդ ընտանիքի կապարճը, որ երբ որ նուր ենք ասում, մենք ընտանիք ենք պատկերացնում, սիմվոլիզմի իմաստով երկիր ենք պատկերացնում, կյանք ենք պատկերացնում, նույն բանն էլ այդ Նռնենի տեսակի գինին է իմ համար։ Խաղողը շատ կարևոր է, բայց դրա հետ միասին գինեգործն է։ Իրականում գինեգործները ինչ-որ չափով արվեստագետներ են և գինի ստեղծելու գործընթացը դա ինչ-որ մի բան ստեղծել է, այնպիսի մի բան, որը մարդիկ սիրելու են խմել, համտեսել, այդ համը իրանց հետ մնալ, հիշել, նույն վազից, նույն օրը, նույն ժամանակ քաղած խաղողը երկու տարբեր գինեգործ պատրաստեն, ունենալու է երկու տարբեր հավ։ Դրոպեն, վարկյանը, տաքությունը, տեղը, տրամադրությունը ոնց ես դու մոտենալու իրեն, հա, եթե այդ օրը չոր մի բան եղել է, որ առավոտվանից տրամադրությունը տեղը չի, ավելովին գինուն մոտիկ չգաս, գինին շատ զգայուն է, բացասականն էլ կարող է վերցնել, բարին էլ վերցնել, այնչքան բարի ես գալիս, այնքան գինին էլ ա բարի։ Եթե դու խմեցիր և ցանկություն առաջացավ նորից ըմպել այդ նույն գինուց, ուրեմն ստա ձեր գինին է, այդ ձեր համար հենց դա լավ, որը քո մեջ չարություն չի արտասնում, բայց դրա հետ միասին քեզ բերում այն բարիությունը և ազնվությունը, ճշմարտությունը, որի մեջ
ինքներդ մենք կարող ենք փաստել մեկ անգամ գինու այն հայտնի ասած ին վինո վերիտաս գինու մեջ կա ճշմարտություն այ եթե դու քեզ այդ ճշմարի ժամանակում կպարզվի դու նույնն ես այդ գինին այդ մարդու համար անթերի է դարձրած իրան հենց բոլորի համար բացահայտում միգուցե անթերությունը դրա մեջ գտնենք ձեզի ոնց ցանկացած գործ ցանկացած մասնագիտություն սերը աշխատել քրտնաջան աշխատել եւ դրա հետ միասին այդ նվիրվածությանը իմաստով հա վստահ եմ որ ժամանակ ցանկացած գինեգործ կհաջողեք որտեղ գինեգործ գաղափարը մի կոմից միգուցե տեխնիկապես տենց են արել որ մասնագիտություններ դառնան բայց չէ որ ես ինքս չեմ ավարտել գինեգործական այդ դատարանը եւ որ նայեք այնքան գինեգործներ կան որոնց ուն առաջի մասնագիտությունները կապված չի գինու հետ այդ այդ սիրո բանը եւ նույն ձեւի օրինակ շատ նման են արվեստագետները կարող են ուրիշ բան սովորեն բայց հետո արվեստի մեջ հո ցանկացած գործի մասնագետ կան բանը գնահատականը տալիս է հանրությունը մեկ կարասի ես նկարիչ եմ բայց եթե իր նկարները որով մեկը չնայի հանրությունը չանվանի ապա բանը մեկ կարասի ես գրող եմ թուղթու գրի չվեսնի ինչ-որ բաներ գրի բայց եթե այդ գիրքը չի վաճառվելու եւ դրա վրա բան չի անում ապա իրան չեն ճանաչելու ոնց գրող ունել գինեգործն է եթե մարդիկ կհավանեն եւ իրա ստեղծած գինիները կունենան համբավ կտարածվեն մարդիկ ունեց ուրախությունը ապա երևի կստանա այդ իրական գնահատականը որ ինքը այս գինեգործն է